Բարի երեկո, տիկնայք եւ պարոնայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ հայաստանյան խաղերի ամառային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա, եւ Հայաստանում ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Ռոզգոստրախ Արմենիա ընկերության հզորով անուն ներկո։ Տիկնայք եւ պարոնայք, թեև դուք արդեն սովոր եք մեր արտամրցութային խաղերին, սակայն այսօրվա խաղը բացառիկ է։ Մեր ակումբում առաջին անգամ խաղան մեր անվանի գիտակների երեխաները։ Կարծում եմ, սա այն միակ դեպքն է, երբ գիտակները հաճույքով են զիջել իրենց տեղը այլ խաղացողների։ Եվ ես խաղ եմ հրավիրում Հակոբ Աստվածատրյանի թիմին։ Երևանի Ռուբեն Միրոյանյա անվան թիմ 77 հիմնական դպրոցի աշակերտուի Մարիշա Էմիլի Միրզոյան, հայ-ռուսական սլավոնական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի ուսանող Դավիթ Արմանի Աբովյան, Հայաստանի ամերիկյան համալսարանի բիզնեսի ֆակուլտետի ուսանողուի Մանե Գորի Գրիգորյան, Ստեփանակերտի թիմ 11 ավագ դպրոցի աշակերտ Արթուր Սերգեյ Մելքումյան, հայ-ռուսական սլավոնական համալսարանի լեզվաբանության ֆակուլտետի ուսանողուի Մարգարիտա Լևոնի Գրիգորյան եւ թիմի ավագ Հայաստանում ֆրանսիական համալսարանի մարքեթինգի ֆակուլտետի ուսանող Հակոբ Արմենի Աստվածատրյան։ Հակոբ Աստվածատրյանի թիմի դեմ այսօր կխաղան Գայանե Տեր-Վարդանյանը, Նինա Փիլոսյանը, Լիլիթ Պետրոսյանը, Ակիմ Ասլանովը, Վահե Հարությունյանը, Նոնա Գալստյանը, Լիլիթ Չախոյանը, Բլից Ալինա Հախվերդյանը, Տիգրան Բաղյանը, Իրինա Բալասյանը, Ամատունի Կիրակոսյանը եւ հարց Յունիբանկից։ Ինչ որտեղ երբ ամառային խաղեր, հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր։ Հաշիվն է 0-0։ Առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի գիտակներ։ Բարի երեկո, պարոն։ Պարոն Աստվածատրյան։ Այո։ Քանի տարեկան էիք եւ ինչ էմոցիաներ ունեցաք, երբ հայրիկը նվաճեց մարմարե արծիվ։ Եթե չեմ սխալվում, դա 12 թիվն էր։ Ես 11 տարեկան էի, անկյունում այն հեռավոր նայում էի ու երջանկանում։ Իսկ հիմա տեղերով փոխվել ենք։ Իսկ դա նշանակում է, որ արդեն երկրորդ սերունդն է խաղում մեր ակումբում եւ պատահական չէ 20 տարի է անցել։ Ձեր դեմ խաղում է Տիգրան Բաղյանը, դպրոցական Երևանից։ Ուշադրություն էկրանին։ Ձեր առջև 1896 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում ստեղծված ուսանողական սպորտի ամենահին ակադեմիական միության տարբերանշանի մի փոքր փոփոխված տարբերակն է։ Ուշադրություն, հարցը. Ինչը հանգեցրեց տարբերանշանի փոփոխության 1990 թվականին։ Ժամանակ։ Ինչո՞վ դա ասոցացիա լինի 11-ի հետ, 11-ի հետ նշված։ Կարո՞ղ է սեպտեմբերի թաչը դուշ եղել։ Չէ, 1990 թվական։ Դուք TV-ի շումեք 1897-ին է սկզվում։ 97։ 1996-ին։ ԱՄՆ-ում սպորտի տարբերանշան։ Ուսանողական միության։ Ինչ սպորտ կարա լինի։ Big Ten, որտեղ 11։ Ամերիկանսկի ռեգբի։ Այնի։ Ֆուտբոլի համար շատ շուտ է։ Այդտեղ այդ Big Ten-ի մոտ մեկը, որ նայում եք։ 11 լինի երկու։ Այո, 11-ը մեկը ավելացել է, ով։ Ինչո՞ւ մի բան ավելացել են։ Կարո՞ղ է ֆուտբոլային թիմը 11 խաղացել։ Big Ten-ը, բայց իրական 11։ 96-ը շուտ չի ֆուտբոլի համար։ Ոչ։ 1896։ Ոչ, չէ, շուտ չի։ Ֆուտբոլային։ Ինչ դեպքի 90 թվականին փոխեց։ Ինչո՞ւ մեկը ավելացել է։ Մարտը ավելացել թիմում։ Հա, դա չի ավելացել։ Կարող է ֆուտբոլը խոսել։ Ժամանակ։ Պարոն Աստվածատրյան, ով է պատասխանում։ Կփորձեմ ես պատասխանել, եթե դժվար չկա կրկնեք հարցը։ Իհարկե կկրկնեմ։
Ձեր արչև 1896 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում ստեղծված ուսանողական սպորտի ամենահին ակադեմիական միության տարբերանշանի մի փոքր փոփոխված տարբերակն է, ինչը հանգեցրեց տարբերանշանի փոփոխության 1990 թվականին։ Մեր միակ տարբերակը դա ֆուտբոլն էր, որ ինչպես գիտենք, կա 10 խաղացող եւ մեկ դարպասապահ, իրար հետ դառնում են 11 հոգի։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ 1990 թվականին այդ միությունը անդամակցեց, այսինքն ավելացավ 1 անդամ եւ դարավ 11 Big 10-ը, դարավ Big 11, բայց քանի որ տարբերանշանը չէին ուզում փոխել, մի փոքր փոփոխվեց 1990 թվականին այդ միությանն անդամակցեց թվով 11-րդ բուհը, մինչ այդ միությունում կար 10 համալսարան, սակայն 1990 թվականին դրան միացավ Պենսիլվանիա նահանգի համալսարանը, չցանկանալով փոխել իր անվանումը, տարբերանշանին պարզապես ավելացրեցին թիտարը, 2+1, այդպիսով ստանալով 11 թիվը, 1-0 հոգու թերուստադիտողների, Տիգրան Բաղյանը բերում է առաջին միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվավճար Unibank-ից։ Խոսացեք, մի բան արեք։ Ինչ որտեղ երբ ամառային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Unibank-ը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Ռոսգոստրախ Արմենիա ընկերություն, հերուստադիտողների եւ գիտակների գերարակ կապն ապահովում է Team Telecom Armenia ընկերությունը, խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, մեր լուսավոր եւ ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը, Գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն, այսօրվա խաղի լավագույն գիտակին, սիրված հաղորդավար, Arm Comedy նախագծի համահեղինակ Սերգեյ Սարգսյանը նվիրում է անգլիացի գրող Aldous Huxley-ի «Չքնախ նոր աշխարհ» վեպը սեփական մակագրությամբ։ Մեզ գրքեր տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Հանրապետության 62-150 հասեում գտնվող Նոյան Տապան գրախանութին։ Շարունակում ենք խաղը, երկրորդ խաղափուլ։ Մանե։ Այո։ Առաջին անգամ երբ եք հայտնվել ակումբում։ Այս ակումբում։ Այո։ Մի քանի շաբաթ առաջ։ Մի քանի շաբաթ առաջ։ Օրինակ Հակոբը, մեր մյուս խաղացողները, բոլորը փոքր ժամանակ դեռ մանկուց ներկա են լինում ծնողների խաղերին։ Դուք երբևիցե չեք եկել Գորիե։ Խաղին ոչ, բայց պարապմունքներին ներկա եմ եղել։ Պարապմունքներին ներկա եք եղել։ Ձեր դեմ խաղում է Գայանե Տեր Վարդանյանը, ծրագրավորող Երևանից։ Լսեք մի առած, ազնվական մի այր անտառում բազեի ձակ գտավ, խնամեց ու մեծացրեց նրան, ժամանակի ընթացքում ձակը վերածվեց ուժեղ ու գեղեցիկ բազեի, բայց կար մի խնդիր, նա իր ամբողջ ժամանակն անցկացնում էր այն ծառի ճյուղին, որի վրա ժամանակին նրան հայտնաբերել էր ազնվականը։ Հիասթափված ազնվականը սուր հանդակներ ուղարկեց, հրամայելով գտնել մի մարդու, ով կսովորեցներ բազեին թռչել։ Դա հաջողվեց անել մի հասարակ գյուղացու։ Ուշադրություն, հարցը. ինչ արեց այդ գյուղացին ժամանակ։ Ծառը կտրեց։ Չի բավարար մի հատ կանանք դեմից հասկանք խեր ծառի վրա գնում նույն ճողին կայնում։ Ծառի ճողը կտրելա։ Չեր ուզում, տեղ էր մնում բազան։ Մեծ ծառի ճողը կտրելա, ծիտն են ընկելա, տենց էլ սովորել։ Դե ստիպած որ չընկնի, սկսելա թռել։ Հա, դաշտը ընդհանուր ինչ կարելի։ Գուցե, ինչ գիտեմ, կամ մուկ է թողել, կամ ինչ-որ այլ թռչուն է թռցրել, եւ նա եւ բազան տեսնելով թե ինչպես է մյուս թռչունը թռչում, հետևից նա փորձել կսվել։ Կամ էլ ապորաչի եղել այդ վարսում ճյուղը կտրել, բայց եղել ուզել էր այդ էպիսոդը, բայց որ ասեն ճյուղը որ կտրել են, էդի ճյուղը կտրել են, կարող է սոված են, ուրիշ ընդդուրություն չկար, պիտի սովորես, չէ՞։ Ես էլ առանց ճյուղը ուրիշ ինչ կար, չէ՞։ Առանց ճյուղը ծառնա կտրել, չէ՞։ Ծառը, կարը մենակ ճյուղը, ես մտածում եի ծառը կտրեն, ճյուղը ինձ թվում է ճյուղ, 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 բայց շատ դանդաղում է իմանալ ճյուղը, ոչ թե օբշի ծառը, ճյուղը կտրել, ճյուղը նա կտրել, սոված են պահել, էլ ինչ Тоже варианта. Чего? Чего? Эй.
Պարոն Աստվածատրյան, ով է պատասխանում? Կպատասխանի Արտուրը։ Արտուրը, լսում ենք ձեզ։ Մենք կարծում ենք, որ այդ ճյուղը կտրելով ցիտուրը ստիպված էր արդեն թրջել այդպես սովորել։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Գյուղացին ընդամենը սղոցով կտրեց այն ճյուղը, որի վրա նստած էր Բազեն, կորցնելով իր սովորական տեղը, Բազեն հիշեց, որ թևեր ունի ու բարձրություն հավաքեց։ 1-1 Արթուր Մելքումյանը բերում է առաջին միավորը իր թիմի և հավասարեցնում հաշիվը։ Պիկնայիկ և պարոնայիկ, մեր դահլիճում ներկա է PMI Science գիտահետազոտական կենտրոնի նորարարությունների ու համագործակցությունների մենեջեր Օֆելիա Սարգսյանը։ Բարի երեկո, Տիկին Սարգսյան։ Բարի երեկո։ Տիկին Սարգսյան, PMI Science գիտահետազոտական կենտրոնը Հայաստանում իրականացնում է գիտական և կրթական էկոհամակարգի զարգացմանն ուղղված բազմաթիվ ծրագրեր։ Ինչ ծրագրեր են դրանք, ովքեր են շահառուները և երբ են դրանք իրականացվում։ Շնորհակալություն հարցի համար, ինչպես նշեցիք, ծրագրերը բավականին բազմաթիվ են և ընդգրկում են ակադեմիական կրթության տարբեր օղակներ։ Օրինակ, մագիստրոսական ծրագրերի մշակում միջազգային հեղինակավոր համալսարանների հետ, լավագույն ուսանողների ֆինանսավորում, ասպիրանտների աջակցման ծրագիր, հետազոտական խմբերի աջակցման ծրագիր։ Օգտվելով առիթ, ուզում եմ նշեմ, որ մի քանի օր առաջ մեր գործընկեր ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի հետ համատեղ հայտարարել ենք ասպիրանտական, հետազոտական և ինկուբացիոն թիմերի հայտերի ընդունման մեկնարկի մասին, այնպես որ բոլոր հետաքրքրված գիտնականներին ու թիմերին կոչ եմ անում դիմել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն PMI Science-ին մեր կրթական և գիտական շրջանակներին աջակցելու համար։ Շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Արթուր, պարոն Մելքումյան, ձեր օրինակն առանձնանում է նաև նրանով, որ դուք ոչ թե գիտակի, այլ գիտակների զավակ եք։ Ձեր մայրը, Քրիստինա Սարգսյանը, հասցրել է 4 խաղ անցկացնել Տիգրան Քոչարյանի թիմում։ Ձեր դեպքում վստահաբար կարելի է ասել, որ շարունակում եք ընտանեկան ավանդույթները, թե սա պարզապես խոբի է, Արթուր։ Կփորձեմ շարունակել։ Կփորձեք շարունակել, մենք էլ ձեզ անպայման կսպասենք մեր ակումբում։ Ձեր դեմ խաղում է Լիլիթ Պետրոսյանը, մարկետոլոգ Երևանից։ Այդ երկիրը մեծ ճանաչում ձեռք բերեց 1930 թվականին համաշխարհային մի իրադարձության շնորհիվ, որը տեղի ունեցավ այնտեղ պատմության մեջ առաջին անգամ և պարբերաբար անցկացվում է մինչ օրս։ 35 տարի անց նույն երկիրն առանձնահատուկ տեղ գրավեց արդեն Հայաստանի պատմության մեջ։ Ուշադրություն հարցը. Որ երկիրն է դա և ինչ իրադարձությունների մասին է խոսքը, ժամանակ։ Կա օլիմպիական խաղեր։ Գերմանիայում էր ոնց որ այդ խաղերը։ Առաջինը եղել է 1930 թվականին։ Ու այդ երկրին Սենայասը։ Բայց ժամանակ նորմալիշն էր զարգանում, ֆաշիզմը, ուրիշ ինչ կա։ Չէ, բայց դեվել բանը Հայաստանի հետ կապ ունի էլ։ 1930 մեջ առաջին արդեն Հայաստանում է եղել, արդեն Հայաստանի պատմության մեջ։ 1965 թվականին։ 1965 թվականին ինչ էր կարելի ասել։ Այդ երկրին մեծ ճանաչում է բերել 1930 թվականին ինչ-որ իրադարձություն, որ այնտեղ առաջին անգամ էր տեղ ունենում, այսինքն հնարավոր է, որ այդ իրադարձությունը հենց առաջին անգամ է տեղ ունեցել ու մինչև օրս այդ լինում է, ու 35 տարի անց այդ իրադարձությունը նաև Հայաստանում եղավ։ Հայաստան կապված է դրան։ Կարող է ֆուտբոլի հետ ինչ որ մի առաջին անգամ ֆուտբոլի բան եղել։ Եվրոն կամ չեմպիոնատ միրան։ Ժամանակ, պարոն Աստվածատրյան, ով է պատասխանում։ Կփորձեմ ես միավորել տարբերակները, մենք կարծում ենք, որ դա կապված է օլիմպիական խաղերի հետ, 1930 թվականին, որ անցկացվել էր, և նաև մի քանի տարի անց նաև կարողացան հայ մարզիկները մասնակցել այնտեղ։ Պարոն Աստվածատրյան, մի քանի ինֆորմացիա, առաջին անգամ ժամանակակից օլիմպիական խաղերը անցել են 1896 թվականին Աթենքում, հայ մարզիկը չհաշված
Ահա թագավորին առաջին անգամ Հրանչյանյանը 1952 թվականին դարձել է օլիմպիական չեմպիոն մարմնամարզությունից։ Սա պարզապես ինֆորմացիա, իսկ հիմա ուշադրություն, ճիշտ պատասխանը։ 1930 թվականին կայացավ ֆուտբոլի աշխարհի առաջին առաջնությունը, որտեղ հաղթեցին տանտերերը, Ուրուգվայի հավաքականը, իսկ 1965 թվականին Ուրուգվայը դարձավ աշխարհում առաջին երկիրը, որը պաշտոնապես ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Այդ երկիրը Ուրուգվայն է։ 2-1 հոգու հեռուստադիտողների Լիլիթ Պետրոսյանը բերում է երկրորդ միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Տիկնայք եւ պարոնայք, իսկ մեր խաղին ներկա է Team Telecom Armenia ընկերության մեդիա եւ հաղորդակցության վարչության ղեկավար Վահե Ղազարյանը։ Բարի երեկո, պարոն Ղազարյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Պարոն Ղազարյան, ինչպես տեսնում եք, այսօր մեր գիտակների թիմը երիտասարդացել է, որպես Հայաստանի ամենաթիմային ընկերության ներկայացուցիչ։ Ինչ եք կարծում, ինչ կտա սա նրանց, թե մեր ակումբն ամեն դեպքում մեծահասակների համար է։ Ինչքան էլ մեծահասակների համար է մեր ակումբը, կարծում եմ, որ երիտասարդներին, նույնիսկ արդեն կարելի ասել, իրանք շատ մեծ են այս խաղի համար, կարելի ավելի փոքր տարիքից սկսել, քանի որ երեխաների մեջ հենց այդ թիմային ջիղը, թիմային համագործակցելու ունակությունը պետք է ավելի վաղ տարիքից զարգացնել, իսկ մեր երիտասարդներին ցանկանում եմ հաղթանակ, ցանկանում եմ ավելի լավ թիմային քննարկումներ, որպեսզի խաղը շատ ավելի հաճույքով կարելի վայելեն խաղը, մնացածը լավ կլինի հաղթանակ ձեզ։ Շնորհակալություն։ Իսկ ես ուզում եմ ասել, որ այսօրվա խաղի լավագույն գիտակին Team Telecom Armenia ընկերությունը կնվիրի Cosmo 4 16500 փաթեթի 4 ամսյա բաժանորդագրություն։ Շարունակում ենք խաղը 4-րդ խաղափուլ։ Բրավո! Հակոբ։ Այո, փող հաղորդավար։ Ինչ երկրներում եք արդեն հասցրել լինել։ Ցավոք շատ քիչ, միայն Կիպրոս եւ Ռուսաստան։ Ինչն է ամենաշատ տպավորել Հայաստանից դուրս։ Որ հայրը քիչ են։ Նո, ավելի շատ են։ Եվ բայց դա թաքցնում են։ Արթուր, իսկ դուք եղել եք Հայաստանից դուրս։ Այո, Վրաստան։ Վրաստան, այնտեղ ինչ որ բան տպավորել է։ Ծովը։ Իրինա Բալասյան, ծովը։ Հասկանալի է, այնինչ մենք չունենք։ Ձեր դեմ խաղում է Իրինա Բալասյանը, մենեջեր Երևանից։ Լսեք մի հանելուկ։ Եթե ունեք 3-ը, ուրեմն ունեք 3, եթե ունեք 2-ը, ուրեմն ունեք 2, բայց եթե ունեք միայն 1-ը, ապա չունեք։ Ուշադրություն հարցը, ինչի մասին է խոսքը, ժամանակ։ Եթե չունեք 1-ը, նկատյունի 1 չունեք, բայց ինչ կարելի ինչն է բացակայել։ Եթե ունեք 3, ուրեմն ունեք 3, եթե ունեք 2, ուրեմն ունեք 2, եթե ունեք 1, ուրեմն չունեք 1, 3 հատ տարբերակ է, ունեմ 3 հատ տարբերակ ունենք, եթե միայն 1 տարբերակ է, դել որտեղ կարելի է օգտագործվի, ալտերնատիվա չունեմ։ Ինչ-ինչի հետ կարող է կապվի։ 4 ասոցիացիա։ Երեխաներ։ Եթե ունեք միայն 1, ուրեմն չունեք, այսինքն այդ 1-ը հաշիվ չի։ Ինչ կարելի է, կարող է զառ կամ քար։ Կարող է երեխա լինել։ Բայց երեխա զառ։ Դա չի, չէ, ինչ կես երեխա ունես ու չունես, չգիտեմ։ Այո, ինչ կարելի է։ Չունեք այլ օկրակ, որտեղ է այդ օգտագործվում։ Այլ ընտրանք։ Ուղղակի տարբերակ։ Եթե ունեք, կարող է տարբերակ ունենալ։ Չունեք այլ ընտրանք։ Չունեք տարբերակ։ Կարող է։ Չի մի հատ տարբերակ։ Իսկ եթե ընկեր։ Չէ, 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 ընկեր։ Եթե ունեսում եք։ Կարող։ Ժամանակ։ Ժամանակ, պարոն Աստվածատրյան, ով է պատասխանում։ Չփորձի պատասխանել Արթուրը։ Լսում ենք ձեզ, Արթուր։ Մենք կարծում ենք, որ պատասխանը այլ ընտրանքն է։ Այլ ընտրանքն է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Լսեք մի հանելուկ։ Եթե ունեք 3-ը, ուրեմն ունեք 3, եթե ունեք 2-ը, ուրեմն ունեք 2։
բայց եթե ունեք միայն մեկը, ապա ոչինչ չունեք։ Խոսքը ընտրության կամ այլ ընտրանքի մասին է։ Ես շնորհավորում եմ ձեզ Արտուր։ Սա երևի թե ձեր թիմի համար բարթագույն հարց էր։ 2-2 Արտուրը բերում է երկրորդ միավորը իր թիմին եւ հավասարեցնում հաշիվը։ Արտուր, այո։ Ամենա անկաշկանդը դուք եք խաղում, բայց այնուամենայնիվ հարցնեմ, կուզենաք երաժշտական դաթար։ Ոնց ուզեք։ Ես ձեզ եմ հարցնում, եթե կուզենաք, ես հիմա կհայտարարեմ, եթե չէ կարող ենք շարունակել խաղը։ Խաղանք։ Ընտրություն ունեք դուք ամենայն դեպս, խաղանք։ 5-րդ խաղափուլ։ Արթուր, այո։ Հեշտ համաձայնվեցիք մասնակցել մեր հերուստախաղին, թե այլ ընտրանք չունեիք։ Ուրախությամբ, որտեվ բացի դրանից երկու շաբաթ էլ դպրոցում չեմ լինի։ Հետաքրքիր է, որ ձեր նման աշակերտը չի ուզում լինել դպրոցում, բայց ամեն ինչ սովորում է։ Բա որտեղ եք հասցնում սովորել այդ դեպքում։ Տարբեր տեղերում։ Տարբեր տեղերում։ Ձեր դեմ խաղում է Լիլիթ Չախոյանը։ Բժիշկ, քաղաք Վոլգոգրադ, Ռուսաստան։ Լեհական ռադիոկայաններից մեկի 2 հաղորդավարներ սահմանել են համաշխարհային նոր ռեկորդ։ Ուղիղ եթերում աշխատելով 93 ժամ 10 րոպե։ Ստուդիայում մշտապես հերթապահել են բժիշկները, ովքեր ի վերջո ընդհատել են հեռարձակումը, քանի որ հաղորդավարների մոտ ճնշման ուժեղ տատանումներ են գրանցվել։ Ընդ որում, ի սկզբանե ծրագրված էր, որ ուղիղ հեռարձակումը կտևի ոչ թե 93 ժամ 10 րոպե, այլ 9 ժամ 20 րոպեով ավելի երկար։ Ուշադրություն հարցը. Ինչու էր ընտրվել հեռարձակման հենց այդ տևողությունը, ժամանակ, որովհետև Radio FM, каждая же волна имеет какую-то цифру. Скорее всего, верчин алит на 30 error, на? Չէ, 9 ժամ 20 րոպե էր եղել։ 100 ժամ 30 րոպե։ 9 ժամ 20 րոպե, ուրեմն ստացվում է։ Ոչ, 102 ժամ, 102 ժամ 30 րոպե։ 102 3։ Կարո՞ղ է դա վերջին ռադիո ալիքն է։ Հա, ռադիո վերջ չէ, իրանց ռադիո ալիքն է հենց։ Հա, կարո՞ղ է։ Իրանց ռադիո ալիքի թիվն է։ 102.30 բաց են թողել, դեռ մի քանի օր սпасել են, հետո 93 ժամ է դարը դրա տեղը։ Չէ, իրանց չէ, 102.5։ Նա 93 ժամ էր տվել, բայց պետք է լիներ 102 ժամ 30 րոպե, խի պետք է 103 ժամ, 102 ժամ 30 րոպե լիներ։ Իրանց ռադիո ալիքն է։ Ռադիո ալիքի։ Բայց 102.5-ը, 102.5։ Այո, 102.30, տենց էլ արում։ Իսկ իրանց ռադիո ալիք։ Ուֆ։ Եկ պատասխանես։ Ժամանակ, Հակոբ։ Այո, կպատասխանի մեր սիրելի Աբովյանը։ Լսում ենք ձեզ, Դավիթ։ Մենք մտածեցինք եւ կարծում ենք, որ էֆիրը պետք է տևեր 9 ժամ 20 րոպե ավելի շատ, որովհետեւ 102.30-ը հենց այդ ռադիո Վալնայի թիվն էր, որի վրա գտնվում է այդ ռադիոն։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Իսկ դա ի՞նչ թիվ է, Դավիթ։ 102.30։ Հասկանալի է, դա ինչի թիվն է։ Չիստատա։ Չիստատա, կամ հայերեն հաճախականություն։ Ի սկզբանե նախատեսվում էր, որ ռադիոյի ուղիղ հեռարձակումը կտևի ոչ թե 93 ժամ 10 րոպե, այլ 9 ժամ 20 րոպեով ավելի երկար, քանի որ այդ ռադիոկայանը հեռարձակվում էր 102 եւ 3 FM հաճախականությամբ։ 3-2 Դավիթը բերում է 3-րդ միավորը իր թիմին եւ գիտակների թիմն առաջ է անցնում հաշվի մեջ։ Շարունակում ենք խաղը, 6-րդ խաղափուլ։
Դավիթ։ Այո։ Ձեզ կյանքում օգնում է Արման Աբովյանի որդին լինելու փաստը, թե ավելի շատ խանգարում։ Իհարկե օգնում է, բայց նայած վաղը։ Այսինքն ինչ է նշանակում նայած ժամանակ։ Արման Աբովյանից հարցրեք։ Տղա ջան, տուն ենք գնալ։ Ձեր դեմ խաղում է մեր հիմնական հեռուստադիտողներից մեկը Ամատունի Կիրակոսյանը, ուսուցիչ Մայիսյան գյուղից։ Ուշադրություն, Սև Արկղ։ Այսպես խոսեց Զրադաշտը գրքում, Ֆրիդրիխ Նիցշեն մեջբերում է մի երկխոսություն, որի օգնությամբ բնութագրում է թուլական մարդկանց, որոնք իրենց ժպիտով և արտաքինով գրավում ու ձգում են մյուսներին, սակայն չեն կարողանում նրանց տանել իրենց ետևից։ Այդ երկխոսության երկու մասնակիցները գտնվում են Սև Արկղում։ Ուշադրություն հարցը. Ինչ է Սև Արկղում։ Ժամանակ։ Այսպես խոսեց Զրադաշտը, այդտեղ գրած էր, որ թուլամարդիկ ժպիտով և արտաքինով մարդկանց գերում են, բայց չեն կարողանում իր հետևից տանել այդ երկու մասնակիցները, խոսակցության, որ դրա մասին խոսում են, գտնում են Սև Արկղում, ովքեր են այդ երկու մասնակիցները։ Եթե ինչ-որ բան իր հետ փոխկապակցես, որ մեկը ժպիտ է, ոնց որ երևա, ինչ կարող ոնց որ, ինչ ասոցիացիա կա։ Թուլական մարդիկ։ Թուլական մարդ, որ փորձում ենք ձգել, բայց չի կարող։ Իրեր են, որ իրար հետ խոսում էին։ Կարող ա սիգարետն ու զարժակալական։ Բայց խիպ է դա իրեն, ինչ-որ մարդիկ բաներ, որ առնչվում են թուլամորդ մարդկանց հետ, ինչ կարել էին։ Թուլական։ Թուլական։ Այսինքն կամք չունեն։ Ես մագնիտ կարել էին, ինչ-որ որ ձգել են քաշեն։ Ես էլ եմ դա մտածում, որտև թուլական, եվ իր հետերից չի կարող տանեն։ Ամինս են կարող քաշեն։ Հա։ Ատալ գիոցը դրուկա դրուկա։ Չի կարողանում իր հետ թուլական մարդիկ, ովքեր փորձում են շփվում։ Ժամանակ։ Դա չեն կարող տանել։ Ժամանակ, պարոն Աստվածատրյան, ով է պատասխանում։ Պատասխանի Մարգոն։ Մենք ասում ենք, որ Սև Արկղում կարող լինել մագնիսներ, քանի որ հարցում ասում է թուլական մարդիկ, ովքեր փորձում են շփվում հաստատել, բայց չեն կարող իրար հետևից մարդու տանել։ Էլ ինչ, մեկը մագնիս ենթադրենք, իսկ մյուսը։ Կամ մետաղ, կամ որևէ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ամենից շատ ես քեզ ատում եմ նրա համար, որ դու ձգում ես չունենալով բավարար ուժ հետևիցը տանելու համար։ Այդ երկխոսության մասնակիցներն են, բացենք Սև Արկղը, Երկաթը և Մագնիսը։ Մոլոցի, վերցրեցի, երեկ ասեցի, Մագնիսը ու Երկաթը, մետաղը, էլ ոնց ասել ես կերը։ Պարոն Աբովյան, սա ձեր համար քաղաքական դաշտ չէ, 4-2, հոգուտ գիտակների, Մարգարիտա Գրիգորյանը բերում է 4-րդ միավորը իր թիմին։ Տիկնայք և պարոնայք, իսկ մեր դահլիճում ներկա է Յունիբանկի վարչության նախագահի տեղակալ Գուրգեն Ղուկասյանը, բարի երեկո պարոն Ղուկասյան։ Բարի երեկո։ Պարոն Ղուկասյան, մթնոլորտը դահլիճում շատ աշխուժ է, հասկանալի է, երեխաներ են խաղում, ինչ խորհուրդ կտաք երեխաներին։ Ճիշտ ասած, արդեն իսկ լավ հունի մեջ է մտել խաղը, նախ ցանկանամ հաղթական տրամադրություն, ավելի շատ ինքնավստահություն և հաղթանակ և հաջողություն։ Ասեմ, որ էմոցիաներով չի զիջում որևէ մրցութային խաղի, այս արտամրցութային խաղը։ Շնորհակալություն պարոն Ղուկասյան, շնորհակալություն ձեզ և Յունիբանկին մեր խաղին աջակցելու համար, շարունակում ենք խաղը 7-րդ խաղափուլ։ Մ
Մարգարիտա, այո, ձեր հայրը Լևոն Գրիգորյանը շատերի կարծիքով մեր ակումբի ուժեղագույն գիտակն է։ Լինելով Լևոնի դուստրը, ձեզ վրա ճնշում զգում եք այս խաղում։ Մի փոքր։ Մի փոքր։ Բայց ավելի շատ ես զգում եմ գորդես։ Հպարտություն։ Հպարտություն։ Այո։ Հարց Յունիբանկից։ 1896 թվականին Շվեյցարիայի Արաու քաղաքի դպրոցներում, որոնցից մեկը հաճախում էր Ալբերտ Էյնշտեյնը, առաջադիմության գնահատման համակարգը բարեփոխման ենթարկվեց, և ամենաբարձր գնահատականներ հրճակվեցին 1-ը և 2-ը։ Ուշադրություն, հարցը. Ինչ թյուր կարծիք է ձևավորվել այդ իրադարձության պատճառով? Ժամանակ. Որ Էյնշտեյնը 2-ի աշակերտ էր, այդ Վոյշնիկը եղել։ Հա, դրա համար էլ համարտիկ մտածում էին։ Համակարգը հենց այդ էր եղել։ Հա, շատ մարդիկ ասում էին, որ Էյնշտեյնը չի եղել, ու Վոյշնիկը էր եղել։ Հա, դա որպես մոտիվացիա են օգտագործում, բայց իրականում դա եղել է այն մաքսիմալ բանը, որ ինքը կարող էր դպրոցում ստանալ։ Թուրք կարծիքն է, որ դա շարոս բարձրակուն կրթության էր, ամենախելացի տաղանդավոր մարդը։ Թուրք կարծիքն է, որ ինքը մանկուց, ոնց որ մանկուց վատա սովորել, իբր վատա սովորել։ Եղել է 2-ի աշակերտ։ Բացականում բացականում короче, у него были двойки, но это была самая высокая оценка. И все считали из-за этого, что он здесь был двоечник. Այսօր մարդիկ, ոնց թյուր կարծիք են արվում, այսօր հաշվակն է, դա մնացածը գնահատականը կլիներ։ Իսկ նա այս կայդ էր ժամանակվա հաշվակները դա մնաբարձրն էր։ Պատասխանը ձևակերպենք։ Չէ, բարդ է։ Հա։ Մանեկ ասես, չէ։ Ժամանակ, պարոն Աստվածատրյանով է պատասխանում։ Պատասխանի Մանեն։ Լսում ենք Մանեն։ Մենք կարծում ենք, որ թյուր կարծիքը այն էր, որ Էյնշտեյնը եղել է 2-ի աշակերտ, բայց դա այն մաքսիմալ գնահատականն էր, որը կարող էր շնա ստանալ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ 1896 թվականին Շվեյցարիայի Արաու քաղաքի դպրոցներում բարեփոխման ենթարկվեց առաջադիմության գնահատման համակարգը, ինչի պատճառով թյուր կարծիք ձևավորվեց, թե իբր Ալբերտ Էյնշտեյնը դպրոցում լավ չի սովորել, իսկ իրականությունն այն է, որ Էյնշտեյնը ստացել է ամենաբարձր գնահատականները։ 5-2, 5-2 հոգուտ գիտակների։ Տիկնայք եւ պարոնայք, իսկ մեր դալիճում ներկա է Ռոզգոստրախ Արմենիա ընկերության մարքեթինգային հաղորդակցությունների դեպարտամենտի ղեկավար Էմա Մաժարվան։ Բարի երեկո, Տիկին Մաժարվա։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Տիկին Մաժարվա, ինչ տպավորություն է թողնում ձեզ վրա այս խաղը։ Պարոն հաղորդավար, ես վստահ եմ, որ այսօր այս սեղանին նստած են ոչ միայն խելացի երիտասարդներ, այլ շատ խիզախ, որտեղ այդ խիզախությունը անհրաժեշտ էր այստեղ հայտնվելու համար։ Ու քանի մենք այսպիսի երեխաներ ունենք, մեր երկիրը ունի ապագա։ Շնորհակալություն, Տիկին Մաժարվա։ Իսկ ես ուզում եմ ասել, որ ինչ որտեղ երբ ամառային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Ռոզգոստրախ Արմենիա ընկերություն, հեռուստադիտողների եւ գիտակների գերարակ կապն ապահովում է Team Telecom Armenia ընկերությունը։ Խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, մեր լուսավոր եւ ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը, Գովաստ Armenia TV-ի եթերում։ Տիկնայք եւ պարոնայք, մեր խաղին հերավար ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության էկոնոմիկայի եւ ֆինանսների տնօրեն Արմեն Արշակյանը։ Բարի երեկո, պարոն Արշակյան։ Բարի օր ձեզ։ Բարի օր։ Պարոն Արշակյան, ինչպես է ազդել շուկայի ազատականացման գործընթացը Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության վրա։ Իսկապես այս տարվանից սկսած լուրջ բարեփոխումներ են իրականացվում էլեկտրաէներգետիկ համակարգում։
Եվ արդեն իսկ ստեղծվել են նոր լիցենզավորված մատակարարներ, որոնք տեսականորեն կարող են ուղիղ պայմանագիր կնքելով խոշոր արտադրողների կամ խոշոր սպառողների հետ կատարել մատակարարման գործունեություն, սակայն մեր համար որպես բաշխող ընկերություն ոչ մի փոփոխություն չի կատարվել, եւ ասեմ ավելին, համաձայն օրենքի մենք դեռևս 5 տարի, առնվազն 5 տարի լինելու ենք երաշխավորված մատակարար, այսինքն բոլոր շուկայի այն մասնակիցները, որոնք չեն անցնի ուղիղ պայմանագրերի, մենք ենք այդ բոլոր կապը ապահովելու, իսկ որպես բաշխող ընկերություն շարունակելու ենք հուսալի եւ ապտակ էլեկտրական էներգիայի մատակարարումը, այսինքն մեր ոչ սակագնային, ոչ ներդրումային քաղաքականությունում ոչ մի փոփոխություն չի կատարվելու, բայց որպես առաջադեմ քայլ շուկայի ազատականացում իհարկե կողմ ենք եւ ամեն ինչով փորձել ենք աջակցենք եւ զարգացնենք այդ գործընթացը։ Շնորհակալություն։ Իսկ ես ուզում եմ ավելացնել, որ մարմարե արծվի մրցանակակրին Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը նվիրում է հնգորիա ուղեկիր դեպի Դիլիջան 2 անձի համար։ Տիկնայք եւ պարոնայք, եւս մեկ արձանագրություն մեր դալիճում ներկա է Գարնանային խաղերի մարմարե արծվի մրցանակակիր Սուրեն Արզանյանը։ Բարի երեկո, Սուրեն։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Սուրեն, ուզում եմ նշել, որ սեղանի շուրջ նստած են մեր գիտակների երեխաները, բայց հարգելի հերուստադիտողներ, մեր հերուստադիտողների մոտ էլ է նկատվում սերնդափոխություն։ Սուրեն Արզանյանը Համբարձում Արզանյանի որդին է, նրա հայրը եւս մարմարե արծվի մրցանակակիր է եղել որպես հերուստադիտող։ Այսպես սերնդափոխվում են եւ հերուստադիտողները, եւ գիտակները։ Սուրեն, ի՞նչ կարծիքի եք այսօրվա խաղի մասին։ Շատ լավ անցնում, հիանալի ես կասեի, նույնիսկ հարցեր կային, որ չէի հավատում, որ հնարավոր է վերցնել։ Ճիշտ ասած, Սուրեն, այն մի հարցը ես էլ չէի հավատում, այլ ընտրանքը ես էլ չէի հավատում, որ կվերցնեն։ Մասնակիցներին մաղթում եմ հաջողություն, տենց էլ շարունակեք լավա լինելու։ Ասեմ, որ Սուրենը մի քանի շաբաթ հետո եւս կհայտնվի մեր սեղանի շուրջ։ Չբացեմ առայժմ փակագծերը։ Շարունակում ենք խաղը 8-րդ խաղափուլ։ Հարգելի հերուստադիտողներ, ձեր հարցերը կարող եք ուղարկել հետևյալ հասցեով. Երևան, Եղվարդի խճուղի 1, Արմենիա հերուստատեսություն, ի՞նչ, որտեղ, երբ հերուստախաղին, կամ info@piart.am էլեկտրոնային հասցեով, ինչպես նաև 3wtv.am կայքի միջոցով։ Այն նամակները, որտեղ տեղեկատվության աղբյուրը եւ ձեր հեռախոսի համարը նշված չեն լինի, չեն դիտարկվի մեր խմբագիրների կողմից։ Հարգելի գիտակներ, դուք անգամ կարողացաք չոք տվել դալիճի օկնությունից, որովհետև այս հաշվի դեպքում արդեն չեք կարող։ Բլից 3 հարց յուրաքանչյուրի համար 20 վայրկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ Ժամանակին այդ ամենամյա իրադարձությունը անցկացվել է Սիդնեյում, Ադելայդայում, Փյորթում, Բրիզբենում եւ նույնիսկ Նոր Զելանդիայի Քրայսթչըրչ եւ Հաստինգ քաղաքներում։ Եվ միայն 1972 թվականին այն սկսեց ընդունել Մելբուրնը։ Տիգրան Սրապյանը Երևանից խնդրում է ձեզ ասել, թե ինչի մասին է խոսքը։ Ժամանակ։ Ինչ որ կամ էլ քրիստոնեական պրազնիկ։ Այն վարսաշ չորջ, քրայս չորջ։ Ավստրալիայի հետ կապված բան է։ Դա դին սյուտովո պրազնիկը, դին Վալենտինա։ Ե։ Քրիստոնեական այդ ինչ կապ ունի, եթե այդ չորջ, քրայս չորջ ու մենք բան ունի։ Սվիտովա, քրայսը Հիսուսն է, չէ։ Հա։ Ժամանակ։ Պատասխանում է Դավիթը։ Լսում ենք Դավիթ։
ինձ թվում է, որ դա Ջեյն Սվիտովը Պատրիկը։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ժամանակին Սիդնեյում, Ադելայիդայում եւ նույնիսկ Նոր Զելանդական քաղաքներում է անցկացվել Դավիթ Տենիսի Ավստրալիայի բաց առաջնությունը, Australian Open-ը, որը 1972 թվականից անցնում է բացառապես Մելբուրնում։ 5-3 Տիգրան Սրապյանը բերում է երրորդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվավճար Unibank-ից։ Շարունակում ենք խաղը 9-րդ խաղափուլ։ Տենիսով հետաքրքրվողներ կան թիմում, թե ոչ։ Մի փոքր ով ասեց։ Մարգոն։ Մարգոն, սիրած տենիսիստ ունեք, որի խաղերին միշտ հետևում եք։ Ես այդպես չեմ նայում հերոստացույցով, բայց խաղը ըստ իրան շատ հետաքրքրում է։ Խաղը հետաքրքրում է։ Այսինքն զբաղվում եք, գնում եք տենիս, խաղում եք։ Կուզենայի, բայց ոչ։ Ոչ։ Լևոն, դա ձեզ է վերաբերվում։ Կուզենար երեխան, բայց չի գնում։ Ձեր դեմ խաղում է Նինա Փիլոսյանը, ուսանողուհի Երևանից։ Ուշադրություն, պաստառներ։ Ուշադրություն, հարցը։ Ուշադիր նայեք պաստառներին եւ ասեք, որ տերմինն է միավորում այս 3 նկարները։ Ժամանակ։ Մեկում հռոմն է նկարված, ռոմեական։ Լեգիոնը ոնց որ։ Ռոմեական։ Սպոնսորներից մեկը, չի՞։ Միավորվածություն։ Ատոմներն են իրար միավորված, ստեղ օքսի միավորում։ Միավորում։ Հա։ Այն մարդը կամ ինչ որ չգիտեմ ինչիան շխտա։ Слушайте, у меня вот очень там связи. Кап? Кап, ещё капу, капере? Че, это же Ещё карали. Կարո՞ղ է ինչ-որ կապը։ Սալդատները իրար հետ կապված են, ատոմները իրար հետ կապված են, երրորդ մարդը իրանց հետ ծաղի հետ կապված են։ Այս մարդն էլ ԱՄ կապը։ Ուղղակի իրար հետ անբաժանելի է։ Իրար հետ մի հատ տերմին են կազմում։ Այդ ամ երեք նկարները։ Դա խոյուն է։ Мне кажется, միավորություն։ Ժամանակ, պարոն Աստվածատրյան։ Մենք կարծում ենք, որ սա ցույց է տալիս միավորությունը։ Այս երեք պաստառները։ Միա իրենց անբաժանելիությունը։ Անբաժանելիությունը, դուք կարծում եք, որ դա տերմին է։ Անբաժանելիությունը։ Շուտով կդառնա հույսով։ Մանե։ Այո։ Դուք որտեղ եք սովորում։ Հայաստանի ամերիկյան համալսարանում։ Ամերիկյան համալսարանում։ Որ ֆակուլտետում եք սովորում։ Բիզնեսի։ Բիզնես ֆակուլտետում։ Ո՞վ է ձեր ֆակուլտետի ղեկավարը։ Ես արդեն հասկացա ո՞վ է։ Ո՞վ է այդ մարդը։ Ինչ է նա։ Դեկան։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մեր հերոստան դիտողն ուսանողուի է, ձեր արջև դուք տեսակ քիմիական միացության հռոմեական լեգիոնի 10 հոգուց բաղկացած զորատեսակ եւ վերջապես նախկին փոխվարչապետ մեր խաղի գիտակ Վաչե Գաբրիելյանին, ով հիմա Հայաստանի ամերիկյան համալսարանի բիզնեսի եւ տնտեսագիտության քոլեջի դեկանն է, քիմիական միացությունը, հռոմեական ստորաբաժանումը եւ Վաչե Գաբրիելյանին միավորող բառը դեկանն է։ 5-4 Նինա Փիլոսյանը բերում է 4-րդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվավճար Unibank-ից։ Շարունակում ենք խաղը 10-րդ խաղափուլ։ Մարիշա, դուք ամենափոքրն եք այս թիմում։ Այո։ Սակայն գիտեմ, որ արդեն իսկ ակտիվորեն հետաքրքրվում եք խաղով եւ մասնակցում պատանեկան տարբեր մրցաշարերի։ Փորձում եմ, ինչքան հնարավոր է, մասնակցեմ։ Իսկ ի՞նչ նպատակներ եք
ունեք խաղի հետ կապված, կցանկանաք ապագայում ձեր թիմով մասնակցել խաղի մրցույթային փուլին։ Չգիտեմ, եթե հնարավորություն լինի, իհարկե ցանկություն ունեմ մասնակցելու։ Իսկ ուզենաք հայրիկի թիմում խաղալ։ Նու, եթե հայրիկի թիմը միջև իմ մեծանալը դեռ լինի։ Մարիշա, ասեմ ձեզ, որ դուք արդեն մեծացել եք, ձեր դեմ խաղում է Ալինա Հախվերդյանը, տնտեսագետ Վանաձորից։ Մենք հայերս դրանց միշտ տեսնում ենք միասին ու կարծում ենք, որ դրանք միշտ անբաժան են եղել, սակայն գիտնականները պնդում են, որ դրանցից մեկը հազարամյակներ շարունակ եղել է միայնակ։ Ուշադրություն հարցը, ինչի մասին է խոսքը, ժամանակ։ Ինչ կարա։ Ես կոմայտա։ Ինչ եք պատկերացնում Հայաստանած բացի Արարատից։ Դրոշ կերպ։ Ավելի հին, ինչ որ ինչ որ հին։ Ինչ ուտելիք կարող է լինի ավանդական, ինչ տեսակ։ У меня был вариант, но я не буду его озвучивать. Сладкие папики, азанные, что-то. Че, я Ո՞վ է պատասխանում։ Պատասխանի Մարիշան։ Մարիշան, լսում ենք ձեզ, Մարիշա։ Մեր կարծիքով դա Արարատ լեռն է, այսինքն Սիսն ու Մասիսը։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Գիտնականների տվյալների համաձայն Մասիսը մոտավորապես 3.5 միլիոն տարեկան է, իսկ Սիսը ընդամենը 200 հազար, իհարկ է դա Մասիսն ու Սիսն է։ 6-4, ես արձանագրում եմ գիտակների հաղթանակը և նշում հաղթողների անունները։ Մարիշա Միրզոյան, Դավիթ Աբովյան, Մանե Գրիգորյան, Արթուր Մելքումյան, Մարգարիտա Գրիգորյան և թիմի ավակ Հակոբ Աստվածատրյան։ Տիկին Մաժարովա։ Այո, պարոն հաղորդավար։ Այսօր խաղը շատ էմոցիաներ տվեց բոլորիս։ Այո։ Մենք պետք է, բայց այնուամենայնիվ պետք է ընտրենք լավագույն գիտակին։ Ես կտրուկ հրաժարվում եմ։ Այո։ Ես համաձայն եմ, բայց քանի որ այսօր խաղը բացառիկ է, թույլ տվեք ես այդ դեպքում, քանի որ Տիկին Մաժարովան հրաժարվում է, ես ինքս կընտրեմ լավագույնին։ Ես հասկանում եմ, բայց երեխաները, ինչքան էլ ասում ենք երեխաներ, արդեն մանկապարտեզի երեխաներ չեն և կարծում եմ ինձ կհասկանան։ Կարծում եմ, թեև բոլորը իրոք, երեխեք, դուք ֆանտաստիկ էիք, դուք բոլորը շատ լավն եք, դուք ձեր հայրիկների իսկական զավակներն եք, բայց խաղը կոտրեց Արթուր Մելքումյանը, այսօրվա խաղի լավագույն խաղացող է ճանաչվում, Արթուր Մելքումյանը, երբ ստանում է անգլիացի գրող Օլդոս Հաքսլի «Չքնախ նոր աշխարհ» վեպը Սերգեյ Սարգսյանի մակագրությամբ, Կոսմո 4 16500 Փաթեթի 4-ամսյա բաժանորդագրություն Թիմ Տելեկոմ Արմենիա ընկերության կողմից,
Իսկ թիմի բոլոր անդամներին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը առաջիկա համերգի համար նվիրում է հրավիրատոմս 2 անձի համար։ Հիշեցնեմ, որ մարմարե արծվի մրցանակակրին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է 17-րդ համերգաշրջանի աբոնեմենտային քարտը։ Պարոն Ղուկասյան, եկավ ժամանակը ընտրելու լավագույն հեռուստադիտողին։ Հիշեցնեմ հաղթող հարցերի հեղինակներին. Տիգրան Բաղյան, Big Ten տարբերանշանի մասին, Լիլիթ Պետրոսյան, Ուրուգվայի մասին, Տիգրան Սրապյան, Ավստրալիա Open-ի մասին և Նինա Փիլոսյան, դեկանի մասին հարցերով։ Նախ մի բան փաստենք, որ բարդագույն և լավագույն հարցերը հաղթարվել են մեր գիտակների կողմից, այդ փաստենք։ Բարդա ընտրել այդ 4 հարցերի մեջ, երևի թե հաշվի առնելով այսօրվա խաղը առաջինն եմ ընտրում, այդ Big Ten-ի հարցը։ Տիգրան Բաղյանը Big Ten տարբերանշանի մասին հարցով ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն հեռուստադիտող և ստանում է լրացուցիչ 50,000 դրամ գումար Unibank-ից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։